ընկերությունը իրականում բարդ բան չի։ Ուղղակի պետք է դա հասկանալ, դրա մասին պետք է միշտ հիշել եւ դա պահպանել։ Պահպանել ըստ այն չափանիշների, որ քո ներքնաշխարհն է քեզ, քո դաստիարակությունն է քեզ թելադրում։ Առանց ընկեր, առանց ընկերություն պակասում է մի կարևորագույն բան, մի էներգիա, որը երկկողմանի է, այսինքն էներգիան միայն ինձ սնուցողը չի, այլ նաև ես ինքս խնդիր եմ ունենում էներգիան փոխանցելու, ես ինքս խնդիր եմ ունենում իմ միտքը, իմ հարցը, իմ նոր ձևավորված, բայց դեռ կասկածելի ինչ-որ գույնը, ձևը փոխանցելու, կիսվելու ընկերոջս հետ։ Ես կարծում եմ, որ այն արվեստագետը, ով կարա իրեն թույլ տա տարիքային ցենզը մոռանալու, վերացնելու եւ ըստ արժանապատվին ձեռք բերելու տարբեր տարիքի ընկերներ եւ դա խորացնելու, դա հրաշալի վիճակ է, շատ լավ վիճակ է։ Ես նույնիսկ արդեն պատկերացնում եմ բանը, երկաթը եւ ներժը, այսինքն չժանգոտող մակերես։ Այդ ավելի ճիշտ է, որ կոնստրուկտիվ մեջը տրավերսինի մեջ կորելու է։ Կապած ամբողջ այդ իր կարկասները հավաքած։ Տրավերսինը կորելու է տրավերսինի մեջ։ Այդ կա։ Ինչ որտեղ Աշոտը ինձ, որ ասում են ժառանգությունը եկել, այդ մի քիչ այստեղ կերկատական եմ։ Աշոտը հորս Յուրի Մինասյանի ուսանողներ, առաջի սերունդներ, թերլեմեզյանական, պապայի կուրսի, որ հետո ընկերացան, կապեր հաստատվեց եւ ես մեծացա եւ դեն ստացվեց, որ իմ հետ էլ ընկերություն սկսեց անել, երկուսիս արանքն է Աշոտը եւ որես։ Երեք սերնդի միասնական մտածողությունը բավականին եւ վիճելի է, շատ ընդունելի վիճելի է եւ նաեւ շատ հարմոնիկ է, որովհետեւ այն ինչ որ կարող եմ ես ինձ թույլ տալ վերլուծելու, քննադատելու կամ ասենք գլխի գցելու, գուցե, չգիտեմ ինչ, ընդունվում է շատ հետաքրքիր, որովհետեւ սա հենց նույն այդ ընկերությունն է, որ ուղիղ խոսքը ընդունվում է շատ անկեղծ։ Մարդիկ կան, մեզ ասում են, մենք չենք հավատում, հնարավոր չի երկու քանդակագործ այսպես իրար օգնեն։ Օգնելն էլ ուղղակի օգնել չի, ուղղակի կարծիք չի, որովհետև երբ որ մարդիկ գալիս են, մի արձան ենք տեղադրում, օրինակ իմ կատարած արձանը տեղադրում ենք, առաջի կարծիքից չեն հասկանում ով է, այնտեղ ինչ-որ մեկը գործ է անում, փոշոտ կեղտոտ բան դրելով ծակում է, ինչ-որ չգիտեմ ինչ է անում, տաշում է, կպցնում է, եւ այնպես մի անգամ Ենգիբարովի արձանն ենք տեղադրում, Ծաղկաձորի մեկը մոտեցավ, ասեց մի հատ մեր ուստին մի բան խնդրենք Թովանի բան, ասի ինքը մեր ուստեն չի, ինքը իմ ընկերն է, ինքը կայացած քանդակագործ է, ինքը ուղղակի ընկեր է, ինքը խնդիր չունի կանգնել, մեծամտանալ, նայել եւ կարծիք հայտնելու, ինքը խնդիր ունի, որ հեշտանա իմ աշխատանքը, հեշտացնի իմ գործը։ Սեփանաբան քաղաքում տեղադրում էի Սոս Սարգսյանի արձանը, երեք օրով գնացել էի, աշխատանքները երկար։ Արձանը տեղադրեցինք, մյուս առավոտը ես հյուրանոցից դուրս եմ գալիս եմ, պետք է տեղադրեմ այն աղունիկները։ Մեքենան եկավ կանգնեց Աշոտի Ստեփանավան քաղաքում, սուսփուսիչավ, շորերը փոխեց, չգիտեմ ինչեր, հակավ եկավ, ասեց ճիշտ տեղերում են դասավորած, ասացի հա, ասեց դու սրանց հետ գործ չունես, գնա ուրիշ բան արա։ Սուսփուս գործը արեց, վերջացրեց, բանես թողեց գնաց, վերջ։ Այսինքն որևէ բան պետք չի ասել ընկերոջը։ Աբստրակցիայով զբաղվելով հանդերձ ինք հենք հանդակագործներից է, որ չի գնացի աբստրակցիայի հետևից, որովհետև ուրիշ բան չէր ստացվում մոտը, որտեղ ինքը շատ լավ տիրապետում է մասնագիտությանը եւ իր, ասենք, հին աշխատանքները, ժամանակին արած աշխատանքները, երբ որ նայում ենք, կատակով ասում ենք, ափսոս չէր դու այդ տղա, էսեսուր շեղվեցիր, բայց ինքը շատ լավ տեղ շեղվեց ու այնտեղից ընկերություն անում հետս, ու ես շատ եմ ուրախ դրա համար եւ պինդ, ինչի, որովհետեւ երբ որ կողքի ուրիշ արվեստի, ուրիշ ժանրի, ուրիշ իզմի մեջ աշխատող մարդը
երբ որ կողքից հայացք են դում իմ արածին, երբ որ այդ կարծիքը գալիս է այն դաշտից, ուրիշ հարթությունից գալիս է կարծիք, շատ ավելի հետաքրքիր է եւ դիպուկ։ Մինչև այսօր էլ նույն Յուրի Մինասյանը, ասենք երբեմն որ կատակում ենք, ասում է դու հրաշալի քանդակներ էիր անում, այս ինչ կատարվեց քեզ հետ, կատակով երբեմն, եւ ասում է դե իհարկե դու ինքդ գիտես ինչ ես անում։ Ինչ էլ որ անում եմ, գոնե այդ անզիջում լինելը ինձ համար դա ամենակարևորն է, որ հենվում եմ այդ տարիների այդ անցած ուղու այդ ճանապարհի վրա։ Զարմանալու աստիճան համեստ մարդը։ Ոչ մի ամբիցիա, ոչ մի խնդիր, ոչ մի այդպես պրոբլեմ միջև այսօր չեմ տեսել։ Եվ ոչ մեկ դա չի տեսի, ինքը անում է իր աշխատանքը, ինքը հետա, ինքը որոշում է կայացրել, ինքը որոշել է, որ ինքը աբստրակցիոնիստ է եւ այդ ախանդակում։ Եվ մարդը որ նայում է, հետո երբ որ իր այդ շփումը ինչ որ միտեղ հակասական բան ազգում, որտեղ չի կարա նման հասարակ մարդը, շատ հանգիստ, շատ համեստ, առանց պրետենզիա մարդը, բայց հուսով եմ ժամանակավոր մեր հասարակության մեջ կարծիքա ձևավորվի, որ պրետենզիա ունեցող որեմ ժանրում է աշխատում եւ իզմում։ Չկա հասցե ուր որ ես գնում եմ։ Ուղղակի դա ճանապարհն է քո ազատության, քո ձևի, քո անկախության մտորումների եւ դրա վրա կառուցելու քո հարաբերությունները քո միջավայրի հետ։ Հաճախ քննարկում ենք մեր խնդիրները, անելիքները, եւ ինձ շատ դուր է գալիս, թե ինքը ոնց է նայում իմ արած գործերին, լինելով այնպիսի արվեստագետ, ինչպիսին ինքն է, եւ այն խնդիրների մեջ, որտեղ ինքն է տեղավորում, թվում էր թե որ ինքը պիտի մեջքով շրջված լիներ վերացական արվեստին կամ որևէ մի բանի։ Բայց շատ հետաքրքիր եւ շատ խորքային խնդիրների միջով անցնում եւ դա ինձ շատ դուր է գալիս։ Նույնը ես կարող եմ ասենք իրեն այնպիսի կողմերից մոտենալ, որ մեկ ուրիշը կարող էր համարել, որ դա շատ խոցելի է, անդուր է, ինչի է ասենց, բայց ինքը ասում է՝ լավ է, լավ է, որ դու այդ մասին ես խոսում, այդ ինձ շատ կարևոր է։ Այսինքն, եթե դա քննադատական հնչեղություն ունի, դա շատ նորմալ է։ Այ ինքը զգացել է, ես ինչ եմ ուզում անեմ, եւ ինքը այդ ձևի մեջ, այդ ֆորմայի մեջ գտել է այդ կոմպոզիցիայի արդարացումը, չգիտեմ, լուսման, քանդակային լուսման, ասենք թե սիմվոլիկան, հա, խորհրդանշերը եւ այլեւալ, եւ ինքը այն բացատրությունն է տվել, խոսքը դրա մասին է, որ ինքը ինչ ա զգացել, ինքը ինձ ասել է ինչ ա կարդում, ինքը այն ա ասել, ինչ որ ես ուզում եի լսել, այսինքն ես համոզվել եմ, որ ճիշտ կամ հակառակ դեպքում սխալ, ասենք, բանի մեջ եմ, սխալ գծի վրա եմ ինքը, եւ ինքը այդ կարողանում ա դա անի։ Կարծում եմ այն քանդակները, որոնք որ Դավիթը իրականացրել է, դրանց ես գրեթե բոլորի ծանոթ եմ, ամեն մեկը ունեցել է իր մեջ մի շատ փոքր, բայց չափազանց կարևոր մի համարցակ եւ ճշգրտված մի բան, որը որ բավական է, որ քանդակը ունենա իր հաջողության, այսպես ասենք, տարը, իր մեջ գրի այդ տարը։ Եթե վերցնենք առաջի իր գործերից մեկը, Տղամարդիկ ֆիլմի այդ կերպարները,
Ենթադրում եմ, որ ոչ մի քանդակագործը, որ փորձեր դա իրականացնել, անպայման պետք է պատվանդան դներ, բարձրացներ։ Ինքը դա իջեցրեց մինչև զրոյական կետի։ Այսինքն, բերեց գետնի մակերևույթին հավասար։ Ավելի, նույնիսկ եթե ուշադիր դիտողը լինի, այդ ֆիլմի տիտրերը, բաները ամբողջը հատակին է գրված։ Այդ մի փոքրիկ այդ միջամտությունը շատ կարևոր հարց լուծեց։ Այն դեպքում, երբ որ այնտեղ կա Արամ Խաչատրյան, Մարտիրոս Սարյան, Կոմիտաս Միքիչենկո, հսկա մեծ մեծածավալ, ասենք մոնումենտալ կամ կոթողային հուշարձաններ, դրանց կողքին ինքը այդ իր ճկունությունը ցուցադրեց այդ փոքրիկ լուծման մեջ եւ հասարակական միջավայրում, քաղաքային միջավայրում բավական հաջողված բան ստացվեց։ Թեման թելադրում է ամեն ինչ եւ չափս նույնիսկ։ Օրինակի համար մոնումենտալիզմը դա չափսը չի, մոնումենտալիզմը դա մտածելակերպ է։ Եվ եթե դու կարող ես այդ էներգիան ստեղծես, որ դիտորդը, հանդիսատեսը, քաղաքացին, տուրիստը երկխոսության մեջ մտնեն այդ արձանի հետ, ուրեմն մի բան ստացվել է։ Այդ ֆոկուսն է, այդ ֆիշկան է, որ հանդիսատեսին բռնում է։ Ես միշտ ասում եմ ուսանողներիս, ասում եմ, դե համելբեմանը կարի չեմ, դրա համար, որ վարակույրը հենց բացվում է, առաջի ծափը դա նկարիչինն է եւ վերջի, որովհետեւ առաջի ինֆորմացիան դա վիզուալ ինչա կատարվում բեմում։ Այստեղ փորձել ենք գաղափար դնենք Լևոն Իգիձյանի հետ միասին, որ սերունդները համախմբվելով ապագա մեր երեխաներին, մյուս սերունդներին փոխանցեն այն ավանդույթը, այն ուժը, այն ամեն ինչը, ինչ որ իրանք ունեն կորցնենք։ Մասսայական արվեստը, թատրոնը, կինոն, դուրս էքստերիերում տեղադրվող արձանը, իրանք ունեն դասերակցական խնդիր։ Եվ չի կարելի ուղղակի քանդակել, տեսեք ես ինչ կարամ քանդակեմ, կամ տեսեք ես ինչ արագ եմ քանդակում, կամ տեսեք ես ինչ վատ եմ քանդակում, կամ լավ։ Եսը պետքա քչացնել, պայմանական, չակերտավոր եմ ասում։ Իրականում եսը դրանով ավելի ուժեղանում ու գալիս է առաջ։ Եսը հեղինակի պետքա անցնի երկրորդ պլան, ասելիքը պետքա բերել առաջ։ Գույնը, հասկացար, միայն կանաչ այն կարտերի տեսարանը, որ միայն իդեան է մեջը կոմպոզիցիոն։ Հարցականները այնքան շատ են ճանապարհի իրականացման ճանապարհի մեջ, որ ինքը դրա հետ անհանգիստ է ապրում։ Եվ հենց դա է ստեղծագործական ճանապարհը։ Եթե արվեստագետը գիտի, որ առավոտը գալու է մի բանից սկսի, իրիկունը վերջացնի, վաղը գա շարնակի, հետո ասի, որ վերջ, պրծա, սա հետաքրքիր չի, սա նույնիսկ ծիծաղելի է, դա փեշակի պես մի բան է։ Դավիթը այդպիսի մարդ է, ինքը առհասարակ անընդհատ ամեն վարկյան հումորի, մտքի, գաղափարի, կատակի, այլաբանելու, սենց բարախաղի լիքը, ովքեր ճանաչում են իրեն, ուղղակի չեն ուզում իրա կողքից հեռու գնալ։ Ամեն էտապում, ամեն յուրաքանչյուր ժամանակ կարող ես նոր ընկեր ձեռք բերես։ Եվ ես դրան շատ դրական եմ նայում, որտեղ անընդհատ հարստանալ, անընդհատ շատանալ, անընդհատ պնդանալը շատ լավ բան է։ Չէ՞ որ ընկերությունը դա ուժ է։